Հայաստանը կարող է հայտնվել շատ բարձր թվայնացված կառավարվող երկրների խմբում, հայտարարել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը։ Ոգևորիչ այս լուրը ՄԱԿ-ի կողմից էլեկտրոնային կառավարման զարգացման հետազոտության մասնագետների կանխատեսումն է։ Հայաստանը 2020 թվականին 2018-ի նկատմամբ բարելավել է իր դիրքերը 19 կետով և գրանցել ամենամեծ առաջընթացներից մեկը ասիական տարածաշրջանում։ 87-րդ տեղից բարելավելով իր դիրքը մինչև 68-րդ։ Հետազոտության արդյունքներով Հայաստանը նաև ընդգրկվել է մարդկային կապիտալի զարգացման աճի առաջանցիկ տեմպով պետությունների ցանկում։ Հետազոտության հեղինակների կանխատեսմամբ Հայաստանը շուտով կփոխի իր խումբը և բարձր թվայնացվածներից կտեղափոխվի շատ բարձր թվայնացված կառավարվող երկրների խումբը։ Անցում կատարելով բարձր տեխնոլոգիական ոլորտ, նախարարը նկատեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 17-րդ միջոցառման շրջանակում նախարարությունը դրամաշնոր է տրամադրել լավագույն նախագծերով ընկերություններին։ Առաջին դրամաշնորային մրցույթին ընդհանուր բյուջեն կազմել է 22 միլիոն դրամ և տրամադրվել է 5 լավագույն նախագծեր ներկայացրած ընկերություններին, համապատասխանաբար 10 միլիոն, 5 միլիոն, 3 միլիոն և 2 միլիոն դրամ գումարի չափով, դրան շրջանակներում ձեզ հայտնի որոշ սարքեր են նախագծվել և այժմ էլ դրանք արդեն որոշները արտադրության փուլում են։ Լավագույն գաղափարները կոորդինացվել և տրամադրվել է նաև պարետատանը, ընդգծեց Հակոբ Արշակյանը։ Նա ներկայացրեց նաև համապատասխան միջոցառման շրջանակներում իրականացվող մի շարք ծրագրեր, մրցույթներ և դրանց տրամադրվող բյուջեն։ Անդրադառնալով հայկական ինժեներական արտադրանքին, նախարարը նկատեց. Տավուշյան դեպքերից հետո մեր արտադրանքի նկատմամբ հետաքրքրության աճ կա։ Պաշտոնական այցելությունների և միջազգային ցուցահանդեսների ներկայացվածության արդյունքում դրանից հետո իհարկե հետաքրքրությունը ավելացել է և ես նախանշեցի այն աշխատանքները, որոնք իրականացվում են, մենք պատրաստվում ենք ավելի ինստիտուցիոնալ կերպով հայկական ռազմաշինաբերական արտադրանքը թե ստանդարտների, թե վերահսկողության և թե որակի վերահսկողության տեսանկյունից որոշակի գործիքակազմ կիրառել, որից հետո նաև էլ ավելի կակտիվացնենք արտաքին շուկաներ դուրս գալու մեր հնարավորությունների օգտագործման մեխանիզմները։ Արշակյանը հավելեց, որ մշակվել է Հայաստանի թվայնացման 2020-ից 2025 թվականների ռազմավարության նախագիծը, նախատեսվել է թվային օրակարգի առաջնահերթ զարգացման ուղղությունները։ Սիլվի Տիգրանյան, Էպիկենտրոն։